Երբ ես արթնացա 1928 թվականի սեպտեմբերի 28-ին, ամենևին հեղափոխություն անելու նպատակ չունեի բժշկության բնագավառում աշխարհում առաջին հակաբիոտիկի իմ բացահայտմամբ, բայց ստացվեց հենց դա էլ արել եմ։ Տարիներ անց իր պատահական գյուտի մասին այսպես է խոսում Նոբելյան մրցանակակիր Ալեքսանդր Ֆլեմինգը։ Բրիտանացի այս գյուտարարը որոշել էր վիրաբույժ դառնալ, բայց սովորելու ընթացքում իրեն գրավեց լաբորատորիան ու տարվեց հետազոտություններով։ Իր ուսուցչի Ալմրոթ Ռայթի պես ինքն էլ էր ուզում մի նոր բան բացահայտել։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ որոշեց կանխել և բուժել խորը վերքերում մանրեների զարգացումը, որոնց պատճառով շատ էին վիրավորների մահվան դեպքերը։ Նախ այդ վերքերում հայտնաբերեց այնպիսի մանրեներ, որոնք մինչ այդ անհայտ էին, իսկ հետո Ռայթն ու Ֆլեմինգը հասկացան, որ հականեխիչ նյութերը չեն վերացնում բոլոր տեսակի մանրեները, և լրջորեն սկսեցին հետազոտություններ անել։ Ու մի օր Ֆլեմինգը բացահայտեց մանրեասպան մի նյութ, լիզոցին, որը շատ կարևոր էր իմունոլոգիայի զարգացման համար։ Դե իսկ երկրորդ կարևոր բացահայտումը հակաբիոտիկներ։ Փորձերից մեկի ժամանակ նա պատահաբար նկատեց, որ տարբեր լուծույթներով լցված անոթներից մեկի վրա գոյացել են բորբոսասնկեր, որոնք ակտիվորեն ոչնչացնում են անոթում եղած մանրեները և միաժամանակ արտազատում են հյուրատեսակ նյութ։ Հետազոտելով այդ նյութը Ֆլեմինգը հասկացավ, որ գտել է մանրեասպան հզոր միջոց, որը բնության մեջ հայտնի է պենեցիլիում սունգ անունով, իսկ գործնականում այն ստացավ պենիցիլին անվանումը։ Պրոֆեսոր Ռայթը թերահավատորեն ընդունեց աշակերտի գյուտը, բայց Ֆլեմինգը չընկճվեց ու շարունակեց իր փորձերը ճագարների վրա ու ապացուցեց, որ պենիցիլինը իսկապես հակաբորբոքային ու ախտահանիչ միջոց է։ Սակայն չկարողանալով ստանալ ամբողջովին մաքուր պենիցիլին մարդկանց համար, Ֆլեմինգն առաջարկեց այն օգտագործել միայն արտաքին ախտահանման համար։ 1936 թվականին Լոնդոնում կայացած կենսաբանների միջազգային կոնգրեսում գիտնական Ալեքսանդր Ֆլեմինգը ներկայացրեց պարզագույն մինյուտ պենիցիլին անվանումով և թե ինչպես է այն քայքայում ու ոչնչացնում մարդու համար մահացու համարվող մանրեներին։ Սա բժշկության բնագավառում հեղափոխական ոչ թե քայլ, այլ թռիչք կարելի էր համարել, բայց արի ուտես, որ բանիմաց գիտնականները ճարն ընդունեցին մեղմասած սառնան տարբերությամբ։ Եվ ահա 3 տարի անց երիտասարդ Էրնստ Չեյնը Օքսֆորդի համալսարանում ուսումնասիրելով Ֆլեմինգի աշխատությունները հետաքրքրվեց այդ նոր գյուտով և իր ղեկավար Հովարդ Ֆլորեի աջակցությամբ սկսեց հետազոտել պենիցիլինը։ Առաջին փորձերը նման էին հրաշքի, փոշում մի աննշան չափաբաժինը ոչնչացնում էր 100 հազարավոր մանրեների։ Եվ ահա 1941 թվականին պատմության մեջ առաջին անգամ 200 մլլ չափաբաժնով պենիցիլին ներարկեցին մահացու հիվանդ մի ոստիկանի։ Ներարկումները կրկնում էին 3 ժամը 1-1 ամսվա ընթացքում, բայց ոստիկանը հանկարծամահ եղավ, պարզվեց չափաբաժին ներսխալ։ Հովարդ Ֆլորեյը որոշ փորձարկումներից հետո 3 տարի անց Լոնդոնում պենիցիլին ներարկեց մի մարդու, որն ապաքինվեց։ Նույնը տեղի ունեցավ, երբ Ալեքսանդր Ֆլեմինգը, չունենալով ոչ մի երաշխիք, ողնուղեղային ներարկում կատարեց մենինգիտով մահամերց հիվանդին։ Այսպիսով հրաշագործ պենիցիլին արագ տարածվեց աշխարհով մեկ ու սկսվեց դրա մասսայական արտադրությունը։ Ալեքսանդր Ֆլեմինգը, Էրնստ Չեյնը և Հովարդ Ֆլորեյը իրենց համամարտկային ու մարդասիրական հայտնագործության համար արժանացան Նոբելյան մրցանակի։ Գիտության 3 ասպետները պայմանավորվեցին չարտոնագրել իրենց գյուտը, դե իսկ դարի հայտնագործությունը մտավ պատմություն առանց սեփականության իրավունքի։ Ստացվեց, որ պենիցիլինը հայտնագործություն է, որը պատկանում է բոլորին, յուրաքանչյուրիս։